Պարոն ոստիկանության պետ, գումարտակը հերթական մարտական առաջադրանք կատարելու համար շարված է Զորքերի իրավանատարի պաշտոնի ժամանակավոր կատարող գնդապետ Հակոբյան։ Ողջույն։ Ողջույն պարոն ոստիկանության պետ։ Օրերս կրկին տեղի ունեցավ ոստիկանության Զորքերի պետական սահմանին մարտական ծառայության հերթափոխը։ Այս անգամ ևս նրանց ճանապարհելու հանդիսավոր արարողությանը ներկա էր ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Նա դիմելով ոստիկաններին իր և ողջ համակարգի անունից ողջունեց նրանց ու մաղթեց բարի ծառայություն։ Ձեր ամուր բասկի, ձեր անձնվեր ծառայության շնորհիվ դուք թշնամուն խաղաղություն եք պարտադրում։ Մենք հպարտենք ձեզնով, նշեց ոստիկանության պետը։ Տերունական աղոթքից և երթվելուց հետո ոստիկանները շարային երթով ու բարձր տրամադրությամբ մեկնեցին սահման։ Հաջորդ օրը նույն բարձր տրամադրությամբ Տավուշից վերադարձավ ոստիկանության Զորքերի մյուս զորախումբը։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը ողջունեց նրանց, շնորհակալություն հայտնեց ազգանվեր ծառայության համար։ Ծառայության մեջ աչքի ընկած ծառայողները պարգևատրվեցին պատվոգրերով ու կրծքանշաններով, շարքում կանգնած բոլոր ոստիկաններին հայտարարվեց շնորհակալություն։ Վաստակած երկշաբաթի արձակուրդից հետո ոստիկանները կանցնեն հասարակական կարգի պահպանությանը։